Ապրիլի 2-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության Տավուշի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն Դիլիջան բժշկական կենտրոնից հաղորդում էր ստացվել, որ շտապօգնության խումբը կանչով մեկնել է Դիլիջան քաղաքի Շամախյան փողոցի շենքերից մեկի մի բնակարան, սակայն մինչ շտապօգնության ժամանումը 62-ամյա Վարսենիկ Մ-ն հանկարծամահ էր եղել։ Ոստիկանությունից հայտնում են, որ նշված հասցե մեկնած Դիլիջանի բաժնի օպերատիվ քնչական խմբին մահացածի որդին հայտնել էր, որ ժամը 15:30-ի սահմաներում մայրն իր ներկայությամբ հանկարծամահ է եղել։ Արտաքին զննության 62-ամյա կնոջ դեմքին եղել են կապտուկներ, որոնց վերաբերյալ որդին հայտնել է, որ մայրը մարտի 31-ին տանն ընկել է։ Ոստիկանության Տավուշի մարզային վարչության և Դիլիջանի բաժնի քրեական հետախույզների համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ մահացածի որդու 40-ամյա կինը մետաղյա շերեփով պարբերաբար խփել է սկեսրոջ գլխին դեմքին։ Ստացված մարմնական վնասվածքների հետևանքով 62-ամյա կինը մահացել է, 40-ամյա կինը ձերբակալվել և ներկայացվել է Դիլիջանի քնչական բաժին։